Məqnarkələ xoruldarı İkinci Qarabağ müharibəsindən sonra hələ də özünə gələ bilməyən Ermənistan da bu gün növbədən kənar parlamenti seçkiləri Putin Ermənistanda növbədən kənar parlament seçkiləri keçirilir. Səs vermə yerli vaxtda saat 8-də başlayır. 4 blok və 21 partiya olmaqla 25 siyasi qüvvə iştirak edir. Ölkə üzrə mövcud olan 2008 seçki məntəqəsindən 479-u paytaxt yerə başlayır. Թուլկը տակ, մենք դուք հաղթել եք։ Սալյուտ խփենք, թուլկը տակ։ Սալյուտ խփեք։ Քանի բացահայտումներ, մեղադրանքներ, պատերազմ, զոհեր, Իս ժողովուրդը թքած ունի, սիրում է ինձ ու վերջ։ Ու գիտես ինչի։ Ավելի ճիշտ գիտես խի։ Որովհետև մենք նույնն ենք։ Ժողովուրդը ես եմ։ Շնորհակալ եմ, որ հետ պահեցիք ինձ ընտրություններին մասնակցելուց, պարոն նախագահ։ Գիտես, նա թույլ ու քայքայված էր, իսկ ընտրությունները նրան նորից դարձրեցին լկտի, ուժեղ, ցինիկ, ընտրությունների գնալը նվեր էր նրան, հիմա պետք է սկսել զրոյից։ Ես պատրաստ եմ, ծով համբերություն ունեմ։ Նա գիտեմ։ Ձեր այսքան զուսպ ու հավասարակշռված լինելը, դա կապ ունի նրա յուրահատուկ խառնվածքի հետ։ Ալիսա, խառնվածքը կապ չունի։ Հարցն այն է, արդյոք մարդը կարողանում է դիմացինի կյանքը վերածել տոնի, թե ոչ։ Նա կարողանում էր։ Ու ես միշտ վերադառնում էի նրա մոտ, որովհետև հենց նա էր Դարի ծառայություն։ 15 հոգուց մնացիք դուք։ Ալիսա, իշխանափոխության հնարավորություն այլևս չկա։ Մեր գործն անիմաստ է։ Ես դիս մի նեղացեք։ Հերեցեք ձեզ վատ եք սկում։ Ամեն ուրեք հրավարություն է։ Ու չի գիտեմ տղայիս ինչ ասեմ։ Ինչի համար։ Այսօր ցերեկ ամուսնուս հողարկավորություն էր Եռաբլուրում։ Կես տարի դնութեին էինք սպասում։ Լավ մնացեք։
Քոնոման դրամատուրգներ վերլուծող չունեմ։ Քոնոման ծրագրավորող ոչ ոք չունի։ Արդյոք ես գիտեմ, ուսերից շատ բան կա։ Ֆինանսական խնդիրներ ունես։ Բայց կես տարի կմնաս հետս։ Ասա ինչ կան գումար ա, պետք ես կգտնեմ։ Ինձ գումար պետք չի։ Ուղղակի ստիպի հավատալ հաջողությանը։ Ստիպի հավատալ, որ պատգամավոր դարձած ընդդիմությունը չի հարմարվի լայն կաբինետների։ Ես չգիտեմ։ Մեկը կհարմարվի, մեկը չի հարմարվի։ Ես չգիտեմ ով ինչի մասին է երազել, բայց ես գիտեմ ինչի մասին եմ երազում ես։ Երազում եմ երկիր ունենալ։ Երազում եմ դավաճաններին տեսնել բանտում։ Երազում եմ Նարեկին գտնել կամ գոնե Տիակը։ Քարը վերադարձնել եղբայրներիս գերեզման։ Երազում եմ Եռաբլուրում ինձ ոչնչություն չզգամ, շարունակեմ։ Ու իմ երազանքի համար մինչև վերջ գնալու եմ։ Եթե նույնիսկ կողքս չլինես։ Իսկական ծաղիկները սրանք են, ոչ թե ապոշությունները, որ քեզ նվիրեցի Երևանում։ Գիտես, երկար մտածել եմ, եկ կրվի ժամանակ մեկ պատահում է էլի, որ մտածում ես։ Ու մի բան հասկացա, դու կատարել ապոշ ես, որ դեռ չես փոշմանել իմ հետ ամուսնանալու։ Ու քանի որ ես պիտի ամուսնանամ կատարել ապոշի հետ, այդ կապակցության մի երկիմ հորինել քեզ համար։ Լսի։ Ալիսա, Ալիսա, գոնե գրկեի քեզ մի անգամ, դավնա։ Բայց իրոք էլի կին իմ ապագա, գոնե մի անգամ գրկեի քեզ էլ։ Ցիվանի վրա, չգիտեմ ինչի ցիվանի վրա, այդ անասունը մոտեցավ, բարձր կողքից վերցրեց, ասած մոտեցավ, մոտեցավ, ուզում էր խեղդել։ Այդ ես ինչ ես անում, բան։ Բանը, մամ, վատերազ եմ տեսել, լսի, որ ջրին պատմում էին։ Դե հա, ասում են ջուրը տանում ա վատերազը։ Հա, այդ լավ ա, թող տանի դրան։ Լսի, ինչ երեղի, պապան ինչի էր գորգորում։ Այ չգիտեմ, հերդ արդեն վերջնականապես ցնդել ինձ թվում ա։ Չի։ Էդ ինչ էր կրպագու ունես, որ քեզ ծաղիկա ուղարկել։ Իմ իմանալով չունեմ։ Չա եղել։ Հերդ իր ձեռնափայտերով ընկել էր խեղճ առաքիչի հետևից։ Բարև աշխարհի ամենալավ պապա։ Բարև ալիս։ Ես ճղային ես։ Չէ, այսօր շատ բարի եմ։ Բալես ես ծառերը, դեկորատիվ ծառերը, մերք չտա։ Պապ, դե ձևական փոքր հողամասը։ Բահերդ մի 500 կիլո բերք չհավաքի ես այգուց, այ բալա։ Դրա համար է ասում դեկորատիվ։ Այ մարդ, ինչ ես ուզում, ես աղջիկըդ Երևանի տունը ծախեց, եկավ այստեղ քեզ համար հողատարածքով տուն առավ, որ դու քեզ լավ զգաս, հողին կպած մարդ ես, հլը մի բան էլ դժգոհում ես։ Մամ, լավ էլի։ Ես չեմ դժգոհում։ Դժգոհում ես, մի սկսի, աղջիկըդ հիմա ամեն ինչ կպատմեմ։ Այն առաքիչը քեզ ինչ էր արել, ինչի՞ այդպես կատաղեցիր, հիստերիկ ջան, հա։ Եթե երկրպագուն էդ Ինստագրամից ա, թող իրան էլեկտրոնային ծաղիկներ ուղարկի։ Իսկ իրական կյանքում իմ աղջկան կարա ծաղիկ նվիրել մարդը, ով դրա բարոյական իրավունքը ունի։ Ոնց էլ ձեր ենք քաղաքական լեզվով, ինստիտուցիոնալ, ահա,
կարողացա բացատրել։ Ես գնացի։ Վարդան ջան, ախպեր ջան, մեր հերոս տղա, ամբողջ գյուղը հպարտանում է քեզանով, ու հիմա բոլորը հավաքվել են ու ողջունում են քեզ, լց, Յուրա ջան, Հասմիկ ջան, աչքներդ լույս, բոլորիս աչքը լույս, հրաշալի զավակ ունես, հերոս զավակ ունես, շնորհավորում եմ, շնորհակալ ենք վարչապետին, որ ազատեց բոլորը մեր հերոսներին։ Բարև կամանդիր ջան, այնքան ուրախ եմ, որ եկել եք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Աղջիկս, ուրախ եմ, Վարդան։ Ալիսը։ Լավ է, որ ողջ առողջ վերադարձր։ Ահա, կամանդիր ջան, դուք ոնց եք։ Ուրախ եմ, որ մասնակցում ես իմ կազմակերպած միջոցառմանը։ Չնայած զարմացած եմ։ Ինչ էիք ասում ես մարդկանց, ռեղ։ Մի խանդի ինձ, Մարիա, նրանք միշտ ձերն են լինելու։ Ես հիշում եմ, որ քեզ եմ պարտական իմ կարիերայի համար։ Դու ինձ աշխատակազմ ընդունեցիր։ Ինչով կարող եմ քեզ օգնել։ Դու։ Ես երկրի ղեկավարի օգնականը։ Իսկ կարող ես առանց պաթոսի ասել։ Ինչը։ Երկրի ղեկավարը։ Դե այնպիսի առոգանությամբ ասա, որ պարզ դառնա, որ առանց բանակի դեպրեսիվ բնակչությունով երկրի մասին է խոսքը, ու նախինից շատ ավելի փոքր։ Ժամանակին ավելի ստացված հումորներ է իրանում։ Չէ, ուղղակի քո շեֆն էի, ծիծաղում էիր։ Կասնի։ Մոսեսը մեր գեղի ամենակրթված տղամարդն է։ Իրա կնիկը, Զենֆիրան, Սովետի վաղ տես գեղի գրադարանավարուհին է եղել։ Ու տենց մեր գեղի ամենակարդացած տղամարդն է, մեր Մովսեսը, ասա Մովսես ջան։ Ճիշտ կլինի, որ Վարդանիս կամանդիրը ինչ-որ բան ասի, ասա կամանդիր ջան։ Ասա կամանդիր։ Չէ, ես այդքան էլ… Կամանդիրը շատ խոսալ չի սիրում։ Դու եկեք խմենք մեր վարչապետի կենացը։ Որ ես կռիվը կանգնացրեց ու մեր տղեկի կյանքը փրկեց։ Աստված իրան առողջություն տա։ Եթե թույլ կտաք, պապայի փոխարեն ես մի երկու խոսք ասեմ, ինքը իսկապես խոսել չի սիրում։ Ասա, Վալես։ Ասա, Ալիսա ջան, դու ասա, խնդիր չկա։ Ես շատ եմ ափսոսում, որ առաջին անգամ եմ ձեր գյուղում, շատ եմ ափսոսում, որ մինչև այս պահը ծանոթ չեմ եղել ձեր արժեքներին, ձեր ապրելակերպին, ուզում եմ միանալ ձեր կենացին, ես խմում եմ վարչապետի առողջության համար, ինքը իսկապես պետք է շատ երկար ապրի։ Բաս մեկ Ալիսան են դիմադիր։ Ապրես, Ալիսա ջան, ապրես, վարչապետի կենացը, ողջ մենք։ Ես էլ Վարդի տոտ այնց դեղնա, միակ մարդնան մասին ոչ ինչ չի գիտեմ, Մովսեսի մասին էլ ամեն ինչ պատմեցի, վերջ էլ մարդ չմնար։ Շոտ հետաքրքիր ես պատմում գիտես, կեզ կարել է անվերջ լսել, բայց չէ պապան, ոչ ինչ չի պատմում, նույնիսկ միջև հիմա չգիտեմ ոտքերը ոնց է կորցրել։ Ինչից պատմի, դժողքից,
Ինքն է մեզ զասադից հանել, կամավորներին ու սպեցի տղերքին։ Կամանդիրը հինգ մատի պես անտառը գիտեր։ Ու երբ թուրքերը հասկացան, որ դուրս ենք եկել շրջափակումից, սկսեցին բեսպիլոտնիկներով մաղել։ Կամանդիրը հրամայեց, որ նահանջենք։ Ինքն էլ մնաց, որ շեղի։ Բա հետո։ Մնացածը ինքն էլ չի պատմում, չգիտեմ։ Լավ էր, որ խոսեցինք։ Շնորհակալ եմ, որ պատմեցիր։ Գնամ տուն։ Էլի կհանդիպենք։ Վարդան, մենք դժվար ենք երանանք, շատ տարբեր ենք։ Որովհետև ես վարչապետին եմ սիրում։ Ուղղակի դու ինձ դուր չես գալիս։ Գիտես ինչ այսօր ֆորմով չէի։ Համաչեցի հակնում։ Պրոս, հերոսություն ես արել։ Ձեր ես առնում։ Բայց դու շատ լավ գիտեիր, որ այդ ամեն ինչը շոու է։ Արդեն մի օր այդ տականքը հասկանալու է, որ գերի վերադարձնելը պրոբլեմ է, գիտես ինչ անելու։ Այդ տղեկի վրա դավաճանի պիտակը կպցնելու, ու սկսելու է ձերբակալել։ Լավ մնա։ Ինչ ես մտածում։ Այդ բալիս։ Վարդանի մասին եմ մտածում։ Գիտես, ինքը վախկոտ տղա չէր։ Ինչ է տակիր բան այս կյանքը։ Հեշտ ապճանանում։ Ամեն։ Չպճանանում։ Արցի նրանում են, թե որնակ կոնա։ Հապա, պամած այն եմ, խելք կամ կա, կամ չկա։ Խելք չէ։ Ուրիչ բոնա։ Պանդությունը երևի։ Ինդ մնալ։ Ինչի մաստով պանդությունը։ Ինքը նոր ասեցիր, որ վախկոտ տղա չի։ Խելքն է, գնամ ասեմ, որ դուրս են գալիս։ Խելքով միշտ հասկացել եմ, ճիշտը որն է։ Պանդության պակաս ունեմ։ Ով դու, աշխարհի ամենաուժեղ տղամարդը։ Ուժեղ ես համարում մի մարդով, պատրաստ էր ինքնասպան լինել։ Դու դա չէիր անի։ Անի։ Մեռնել իմացել եմ ոնց, այ ապրելու քեզ խաբել, չգիտեի ոնց։ Ալիս։ Ալիսա, Ալիսա, կուզեի գրկել քեզ գոնե մի անգամ։ Ես լավ մարդ էիր։ Այդ իշի, հետո կասես։
սկսի ավելի կանգնացնել։ Ինչա բարեք։ Չէ։ Մոտերի դվիճակը լավ չի։ Ցավում է։ Հաճելի է։ Ինչ է դեպա։ Եվ այ։ Բարեք ինձ դուք ինձ կանգնել։ Այսինքն, ուրեմն տարեքին ծուղակից անես, ու ես անասել Փարսադանի տղա Մուրադը, Ապրիլյանի Յաշմայի կաշմար Նարեկը քեզ պիտի մենակ թողնի։ Դերի ջան Նարեկ։ Սպես նաշում ուտեցա։ Ջարել ես։ Ես կոմեջ ինչն է դուրս գալիս։ Անգստությունը, կյանքի փորձը, աչքերիտ խողությունը։ Չի ուզում ասեմ, ոտերիտ ամենասիրունը չէր։ Տրամադրությունը չգցես։ Հետքիլա։ Բույն։ Աղջկան Նարեկ մեզ։ Ասել եմ ձեր խոսակցությունը, հետ գնա։ Գուրգի Խաչատուրիչ, կես բերան ասեր գոնա այսպի քիչ լուրջ պահի, դու հիմա ինձ աղջիկ չես տա։ Գնա ասում եմ ապտուրը։ Հանց որ մենակ չեն։ Սպասի դրանց հարցերլուց եմ գալ։ Որ վերջի գրանատս պայթի, դրանց առաջ երկ կլսես, իմացի, որ դրանց հետո երկ չկա։ Արեք։ Չէ։ Ինչքան ուժում ես հետ սողա, հա։ Ինչքան ուժում ես հետ սողա։ Մի երասում եմ։ Ուղեղով միշտ հասկացել եմ, որ չկա։ Անհետ կորածը միշտ է լույսը դրես։ Մտածում էի, լավ ծնող եմ, որ աղջկաս չեմ կոտրում։ Լուր նայում էի, թե ոնց ես փնտրում։ Սպասում։ Բայց իրականում պատասխանատությունը ինձ գցել է ժամանակի վրա։ Երբ Facebook-ում Սիրուն կոշիկ ես տեսնում ու լայքում, հաջորդ անգամ քո էջ են գալիս տասնյակ նմանատիպ կոշիկներ։ Դա Facebook-ի ալգորիթմն է։ Նույն ալգորիթմը ունի յուրաքանչյուր ռեգապողություն։ Ամբողջի մեջ համբուրվող սիրար զույգեր, մանկական սայլակներով փողոց փակող սիրունի աղջիկներ, ռեգապողությունը աշխատում է նույն սկզբունքով, ինչպես օրինակ Լվացքի փոշու գովազդը, դու պետք ամեն կերպ համոզես գնել այն։ Ես
Սիղյատ ենց հիացած արտակին լսում։ Սի արտակ ինչ-որ եպոյում երույթ ունի, պատրաստվում է, ոտենց ասելա, որ ինչ-որ մեկը տա սիրի արված նայի վերեն։ Ես ու ֆոտոն հանեցին լի միրապա։ Խնդրեմ։ Այս մարդը, նրա ճակատին գրված չի, որ ինք հաղանդավորը, ու 50,000 հոգու առաջնորդ։ Պատկերացրեք, մի ակնթարթում 2018-ին փողոց են դուրս գալիս 20,000 աղանդավորական ու կրկնում են։ Իրենց ճակատին գրված չի, որ իրենք դա արել են հրահանգով։ Ինչ ստացվեց, տպավորիչ վիդեոպատկեր լրատվականների համար։ Եթե ունես փող, շարժմանը միանում են 10 խաղաղապահ զինվոր, ու նրանք ուրիշ ոչ մի դերակատարում չունեն, բացի հերոստացույցի միջի պատկերից։ Խնդրեմ, բանակը միացավ ժողովրդին։ Ու դու գնում ես այդ լվացքի փոշին, նույնիսկ եթե չունես դրա կարիքը։ Դու հեղափոխություն չես արել, քեզ օգտագործել են, դու տեսել ես ու կրկնել։ Ապրես։ Ձեզնից յուրաքանչյուրը անհատ է և մեծ ներդրում ունի հայ մշակույթի մեջ։ Կառավարությունը չի կարող որևէ մեկից ստիպել։ Մշակույթը մեծ կախվածություն ունի երկրի իշխանություններից։ Մեզ ստիպելով եղբայրանալ թուրքերի հետ, դուք վերջնական կփչացնեք մեզ։ Որն է դրա իմաստը։ Շոք։ Բայց առողջ չարարա։ Ու անվտանք։ Մերկությունը ունի իր առավելությունները, Աննա։ Կարող ես ազատ խոսել, ոչ ոք չի ձայնագրի։ Մարիա, ես քեզ հետ սիրով կխոսեմ և լողավազանում, և սաունայում։ Բայց մի կերա գնահատի իմ ազդեցությունը։ Երկու ոտքը դրելա մի կոշիկի մեջ, ասում ա, ես ոնց բարեկամանամ ադրբեջանցիների հետ, երբ 5,000 տղա զոհվեց։ Չի գնա այդ հանդիպմանը։ Արվեստագետները ամբիցիոզ են, այդ նորմալ է։ Դու բացատրի ամուսնուդ, որ սկզբից կզրկվի թատրոնի շենքից, հետո ֆինանսավորումից, հետո էլի ինչ-որ բանից, հետո էլի… Մի հարց տամ կպատասխանես։ Բոլորին եք սպառնում։ Չէ, չենք սպառնում, խնդրում ենք։ Դուք էլ որոշում եք կայացնում։ Ծախվելու ծառնողին մի մեղադրեք։ Ես կփորձեմ։ Գիտեմ։ Աղմուկ բարձրացնելով ոչ մի օգուտ չեք տալիս ձեր հարազատներին։ Լավ, ուզում եմ հասկանամ, ինչ եք ուզում հասած լինեք։ Արդարության։ Իսկ ինչ ա եղել արդարությանը։ Ինչ ա խաբել են ձեզ, փողերը չեք ստանում։ Լավ, պարզ հարցնեմ, ձեզ գցել են։ Բկռիվ ա եղել։ Բա մեկը զոհվել ա, մեկը վիրավորվել ա, մեկը գերի անգել։ Բայց գիշեր ցերեք ձեր խնդիրները լուծում եմ, որ ինձ մեջքից խփեք, թե ուզում եք այն նախկին թալանջիներին միանակ ցույցեր անեք։ Խնդրեմ։ Բա որ վաղը էլի հացի խնդիր ունենաք, ես ձեզ կընդունեմ, կօգնեմ։ Բա օկյանքը տենց չի։ Թե մտածում եք, որ միտինգ խաղակ, պետք ասեմ, վայ, կորա ես, սպասի կանչեմ, տեսնեմ ինչով կարամ օգնեմ։ Պարոն վարչապետ, դուք էլ մեզ հասկացեք, մեր վիճակի մեջ մտեք։ Էն օրը մեկն ինձ ասում ա, տղուտ ծախել ես, տունը ռեմոնտ ես անում։ Ես ամուսնուս եմ կորցրել,
Կանչել էին միջոցառման շքանշան տալու, չգնացի։ Ամուսինս ոչ մի հերոսություն չի գործել, բացի այն, որ կռիվ գնացեք կամավոր։ Հենց առաջին օրվանից տարել են դիրքեր։ Ավտոբուսից իջել է, ասել են բարձրացի է Սարը, մեր ունկեն տեղան, ոչ հրամանատար, ոչ ուղեկցող, 30 հոգուց մեկն է ողջ մնացել։ Ինչի մարություններ եք խոսում, ով է մեր բանակի մասին ձեզ տնց ստեր պատմել։ Ես ես բողոքներին հատուկ եմ մասնակցել, որ հասնեմ էստեղ։ Իսկ դուք հիմա երևի մտածում եք սրան ինչքան փող տամ, որ ծպտունը չլսվի ճիշտ եմ։ Տիկին դուրս եկեք ան մի հատ։ Գիտես ինչ հասկացա, եթե վաղը հանկարծ ընտրություններ լինի, այդ մարդիկ մեկա շեֆի տն ընտրելու, գիտես ինչի, որ չընդունեն իրանց մեղքը, այլապես պետք ընդունեն, որ իրանց երեխեքը զոհվել են իրանց պատճառով, հասկանում ես ինչ եմ ասում։ Աստորին գաս չի դրել, հա։ Բարև ձեզ։ Դուք եք չէ՞ թերականները։ Հա։ Ողջույն։ Բարև ձեզ։ Երեկո, պարոն Ալիքյան։ Ես Ալիսա Դայանի փաստաբանն եմ, Ալիսա։ Ահա իմ հարտունը գիրը, և ահա իմ վկայականը, հնդրեմ։ Դուք քչական խմբի ղեկավարն եք։ ՀԿԳ Քնիչ Պետրոսյան։ Հայ Պետրոսյան, եկեք սկսենք ինչ հարցից, ինչ պետք է անենք հնչական գործողության մասնակիցները, երբ ընտերականները ծխում են Բաքու։ Ո՞վա ծխում։ Ճիշտ պատասխանն է, նույնպես ծխեն Բաքու։ Շարունակենք, կարծում եմ բոլորս հիշում ենք հանրաճանաչ Պինչելլոն ընդդեմ Լյուքսեմբուրգի նախադեպը 2005 թվականին, երբ եկել էին, խուզարկել էին, հեռախոսն էին արգրավել խեղճ մարդու։ Արիսա, հեռախոսդ որտեղ է։ Պարոն Մելիքյան, ես ոչինչով չեմ տարբերվում Պինչելոյից, իմ հեռախոսն են արգրավել։ Կարո՞ւմ խնդրել դատարանի որոշումը։ Շնորհակալություն։ Քրեական օրենսգրքի 235 հոդված, զենք սիրամթերքի ապօրինի պահելը,
Ոչինչ չկա հեռախոսների, էլեկտրոնային կրիչների եւ համակարգիչների մասին։ Չկա։ Չկա։ Հեռախոսը հետ կտանք։ Բայց մենք տեղեկություն ունենք, որ տանը անօրինական զենք կա։ Կուզարկեք, գտեք, դատեք։ Ես ես փողոց պատող ընդիբադիրներին փողոցից գշեցի ազգային ժողովոր նորից փողոցը տամ։ Փողոցը մենք նրան չենք տապարում, վարչապետ։ Իսկ Facebook վերջին անգամ երբ ես մտել, աղջիկ ջան։ Գիտես, որ բոլորը դրա մասին են խոսում։ Ալիսայի շրջապատում մեզ հավատարիմ մարդիկ կան։ Ես գիտեմ նրա ամեն մի քայլը, պարոն վարչապետ։ Օրինակ, որ հիմա սպիտակ մինիվենի մեջ է։ 59-ը RV 509 համարներով ու այնտեղից պատրաստվում է լայվ մտնել։ Կարող եք հրամայել ու նրան կբռնեն։ 72 ժամից ազատ կարձակեն ու ինքը կշարունակի նույնը անել, ունենալով ավելի մեծ քաղաքական կշիռ։ Քաղաքական կշիռ։ Պաստորին որոշել ես ինձ սովորացնել, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ ազատ հաչալը քաղաքական դաշտում։ Is this love? Դա ոչ ոք չգիտի։ Պարոն վարչապետ, այդ աղջիկը ընդհանեն անցյալի ստվերը։ Նրան ինձ վստահեք։ Եթե նա իրանից ոչ մի բան չի ներկայացնում, ինչ եմ ես հիմա սպասում իրա լայվին։ Հենա! Դավաճանության դեմ մեծամտությունը ամենաուժեղ միջոցը չի։ Պոպուլիստ։ Սխալը տասնամյակների ամենամեծ պոպուլիստի հետ ընդդրությունների գնալն էր։ Դրա համար շատ շնորհակալ եմ։ Ես իմ աջակիցներին հարգում եմ ու նորից չեմ խոսել ու դավաճանությունների մասին։ Մարդիկ հարցի լուծում են սպասում, ոչ թե անվերջ կրկնվող բառեր։ Արդի տխմար։ Մարդիկ չեն ուզում տեսնել շփոթված դեմքեր։ Դու ժողովրդին լավ չես ճանաչում։ Մարդիկ հոգնել են, երբ վախերն ու անհաջողությունները նրանց ներկայացնում են որպես նվաճում։ Երբ շոկ ու արևոտ օրվա ավարտին ասում են, տեսակ ինչ որ դառնա տանձրև եկավ։ Ու բոլոր են մարդկանց, ովքեր չեն նկատել այդ անձրևը, անվանում են անհայրենասեր, անբողնաշար, ան... Բայց մարդիկ կարողանում են զգալ։ Ուզեք, թե չուզեք։ Դա բնազդ է։ Ու տեղից չեն շարժվի, մինչև չզգան այդ խոստացած անձրևի հոտը։ Պարոն վարչապետ, հիմա վստահաբար նայում եք ինձ, ու երևի ուրախանում եք, որ քննադատում եմ ձեր հակառակորդներին։ Իսկ դուք ու ձեզ շրջապատող փոքրիկ մարդիկ, զգում եք, որ օդում կուտակվում է ձեր վերջը ազդարարող էներգիայի պայթյունը։ Գմփալու է մի օր, պայթելու է։ Այս մարդիկ քարից չեն, հոգի ունեն, կռիվ ունեն, հիշողություն ունեն։ Պայթելու է մի օր ու բեկորներից ոչ մեկը չեք փրկվելու։ Պատերի տակից հավաքելու են ձեզնից մնացած զիբիլը, պայթելու է, ու պայթելու է հենց էստեղ։ Ասեմ, որտեղ ենք։ 4-5 ժամ ճանապարհ ենք անցել։ Արցախի սարերին էլ լավ ծանոթ եմ։
Հեռախոսս ու մեքենաս ուրեն։ Քո տան մոտ։ Խելացի եք ինչ խոսք։ Լավ։ Ոնց հասկանում եմ, այս սարերի հետևում արդեն ձեր ադրբեջանցի եղբայրներն են։ Գերի պիտի ինգնեմ։ Ես կամերան միացնում եմ, դու հայտարարում ես, որ դադարում ես պայքարդ։ Ոնց հասկանում եմ, ուրիշ տարբերակ չկա։ Դուք մեղավոր եք տղաների մի ամբողջ սերունդ կործանելու մեջ։ Մեղավոր եք երկիրը ու բանակը նվաստացնելու մեջ։ Դուք բոլորը թուրքական լրտեսների կույտ եք։ Հիմար ես, Ալիսա։ Նայ, ավելի լավ տարբերակ կար։ Օրինակ, Ալիսան կարող էր Սևանը ծայրից ծայր լողալ ու խեղդվել։ Թե չէ, հիմա կասեմ, չդիմացավ, գժվեց։ Դասական տարբերակներ էլ կան։ Մեքենայի տակ ընկնել, լվացք փռելուց ոտքը սոտ տա կամ պատուհան մաքրելուց։ Մենք երկու տարբեր իշխանությունների Ալիսաներ ենք, կարող ենք հասկանալ իրը։ Դու լավ գիտես, որ վարչապետը չի վախենում ու մինչև վերջ կգնա։ Առաջին Արցախյանն էր, երբ ծնվել եմ, պապաս կռվում էր։ Մի օր մաման որոշումա ինձ ու եղբայրներիս տանի Ղարաբաղ, պապայի մոտ, որ ինձ տեսնի։ Եղբայրներս հարևանի Բաքում խաղալիս են լինում, ռմբակոծությունը սկսվում ու մահանում են։ Ցավում եմ, Ալիսա։ Ու մի մարդ չի թողում իրենց գետնին ընկած։ Գրկումա ու տանումա մեր տուն։ Դու պատկերացնում ես, ինչքան ուշ պիտի ունենաս, որ կարողանաս դա անել։ Պատկերացնում ես, ինչ ուշ պիտի գտնես, որ կարողանաս նայել այդ մոր աչքերի մեջ։ Անմարդկային ուշ, չէ։ Ինչ ես ինձ դա պատմում։ Որ հասկանաս, ինչ տեսակի մարդիկ են ինձ ձևավորել։ 3 տարի ես այդ մարդու օգնականն եմ եղել։ Պապայիս պատմությունները կուզես լսել։ Նարեկի մասին ասեմ, գիտես ոնց ա զոհվել։ Հերիքա, Ալիսա։ Իմ կյանքում կայացած ու ուժեղ մարդիկ ավելի շատ են եղել, քան ձեր նման շակալները, Մարիա։ Ու դա է ձևավորել իմ արժեքները։ Տղամարդ լինեի, կռվի օրերին ձեր տերը ձինակոչ կաներ ինձ, չէ, կուղարկեր մսաղաց։ Չկա մարդ, չկա խնդիր։ Ասա, որ կողմ գնամ։ Ինչ է կարել։ Ախր իմ հեռախոսը սրանից շատ ավելի համեստ էր։ Մարես, ես գիտեմ, որ բեր ենք դարձել քո համար։ Տանջում, բայց… Պապ, դուք բեր չեք։ Դու մամաս ես, դու էլ պապաս ես, չէ՞ մամ։ Բայց որ աղջիկս
Գիշերը տուն չի գալիս, ես դադարում եմ հայ լինել, կամ հայ մարդ։ Հաստատ պապասը։ Պապ, երբեք չդադարես քեզ հայր զգալ, հայ զգալ, կամ հայ մարդ։ Իսկ գիշերը տուն չգալը, չգիտեմ, ոնց բացատրեմ, որ ինստիտուցիոնալ ստացվի։ Մի օր ամեն ինչ կպատմեմ։ Գնանք, չխանգարենք։ Ալո։ Հարասանելի ես։ Հակապով ոնց խոսանք։ Հա, մի կես ժամից կկարողանամ։ Երեխեքիս ազատեցիր։ Հեշտ եւ արագ։ Տարօրինակ երևույթ ստացվեց իրականում, որովհետև… Ալո։ Ալո։ Մելիքյան։ Մատս կպավանջատվեց։ Ասում եմ, տարօրինակ երևույթ ստացվեց իրականում, որովհետև… Քավոր ջան, բարև։ Ալիսա, Քավորից տեսա։ Ավելի ուշ կզանգեմ։ Մելիքյան, բայց Քավորը… Քավոր ջան, ո՞նց ես, ո՞նց տեղ հասար։ Երեխեքին հեշտ ու արագ ազատեցին։ Տարօրինակ երևույթ ստացվեց իրականում, որովհետև… Տեսյո։ Տեսյոն Դավաճյան էր, Կարեն, Տաթև, Արտակ, Նարե, ով։ Բռնի դրա։ Մամ։ Աստղ էր ուզում դառնայիր։ Հիմա կդառնա, բայց ախ, բողնի։ Էդ մեզ էր զոմբի ասում, հա՞։ Մեզ էր զոմբի ասում։ Հիմա տես, հիմա տես ոնց ենք փչացնելու քեզ։ Իրեք լիտր պիվա եմ խմել, շատ լավ պիվա էր, ասեմ, դուրս գնա։ Էդ երկու պատրոնով ինչ ես անելու։ Չորս հոգի ենք։ Հրացաներից հասկանում ես, հապլես։ Մի մարություն չանես, հերներդ կանից ենք։ Չեն կարել են, որ հերները սալից էրեք։ Կցի դանակը, ոտ կկրակի, այս ճիշտ ես նկատել, երկու պատրոն ունեմ։ Կցի դանակը։ Ինչև չորսը հաշվել չգիտես, չորս հոգի ենք։ Գյուղում երկար եմ ապրել, գիտեմ իրեն ոնց ապահում ոչխարի օդը։ Ինչ եք ուզում, հա՞։ Ապրեք էլի ձեր համար։ Ինչ ես քթի տակ խոսում, բարձր։ Պապ, մի օրը, մի օրը… Հազոր փոքր երեխա ունես, բանես։ Իրոպ է տղեր, հարուշնիքները անեք, արեք։ Հաջողություն։ Գներեք, ձեր անունը կասեք։ Հայկ։ Հայկ, շնորհակալ եմ, որ… ձեռնաշղթաները հանեցիք, ինքը հաստատ չի փախչի։ Ես գիտեմ, մի անակ է ստացեք։ Ուղղակի ձեր պաշտպանում։ Ճիշտ պապայա։ Ալիսա, հաշվի առնելով ձեր էքստրեմալ կյանքը, վստահ եմ, որ այստեղ թաք նմած տեսախցիկներ կունենաք, չէ՞։ Չէ։ Շատ ճիշտ պատասխան։ Մեզ ոչինչ չտաք, միայն ձեր փաստաբանների, լավ։ Դուք հաստատ ոստիկան եք։ Շնորհակալ եմ։
Ալիսա։ Մի բան խնդրեմ։ Հա, մտերիմ ընկերուհիդ չեմ, բայց հետդ եմ ոչ պաշտոնի, ոչ էլ փողի համար։ Իմ մոտ քարեց աղջիկ մի ձևացի։ Այդ ինձ վիրավորում է։ Արմին եղացի։ Ես հաստատ քարից չեմ։ Որ լացս կա, կլացեմ։ Ալիսա, արա կատարածում, ոչ մի բան չենք կարող անել։ Ինչ անեմ։ Նայու, մի երկու րոպեից հետաքրքիր պահեր են լինելու։ Գիտես վաղը ինչ ա լինելու։ Իշխանական ֆեյքերը գրելու են հետևել տեքստը։ Երբ Ալիսայի զինվորական ընկերը թուրքի դեմ կռիվ էր տալիս, ինքը Հունաստանում ինչ-որ իտալացու հետ զվարճանում էր։ Բայց պատերազմի օրերին դու Հունաստան չես գնաց։ Այդ կարևոր չի։ Կարևորը այդ ասելն է։ Իջնեմ քեզ սուրճ բերեմ։ Ոչվածները մեզ մեղադրում են, թե բա գինու փառատոն է կարել։ Ուրախացել եք այն ժամանակ, երբ Բաքվում ենք բազմաթիվ գերիներ ունենք ու անհետ կորածներ։ Հիմա որ շուրգամ այդ աղջկան հարցնեմ, ասեմ այ տիկին, բա դու ինչ էիր անում պատերազմի օրերին հյուրանոցի համարներում, տխրում էիր։ Ինչքան որ ես տեղյակ եմ, ըստ օդում կախված լուրերի, այդ աղջկա ընկերն էլ անհետ կորածների մեջ։ Երևի հերոս տղա, սպա։ Սիրելի հայրենակիցներ, մենք օր ու գիշեր աշխատում ենք, որ մեր հերոս տղեկին վերադարձնենք հայրենիք։ Այս սրանք խանգարում են մեզ։ Բայց մարդասպան հայրը խուլիգաններին պետքա բռնել ու դատել։ Լինեն դրանք իմ կողմնակիցները, թե հակառակը, պետքա բռնել ու դատել։ Նարեն ամբողջ գիշեր չի քնել։ Աշխատի չարտնացն ես, հա՞։ Իհարկե։ Ուների, որ ես ամեն ինչի մեջ եք ապրում։ 30 տարի առաջ էլ ես էի հորիցդ ներողություն խնդրում, որ ձեզ Արցախ տարա հետս։ Նույն բանն ասեցի։ Ներիր, եթե կարող ես։ Մենք երբեք իրար չենք ասել, ես քեզ սիրում եմ։ Գիտես ինչու։ Որովհետև իրար կողք ապրել, այդ տեսակ վշտի միջով միասին անցնել, ու իրար երբեք չմեղադրել նեղել մեր սիրը։ Իսկ դու մեր աղջիկն ես, ներելու հարց չկա։ Ես կբացեմ։ Ո՞վ է։ Դեռ հիշում ես, որ սուրճն առանց շաքարի եմ խմում։ Բարև ձեզ։
2015 թվականներ նոր էի նշանակվել ձեր օգնական։ Հետևաբար կարող էի լինել օտարերկրյա հատուկ ծառայությունների ուշադրության կենտրոնում։ Հատուկ ծառայությունները սիրում են կոմպրոմատներ հավաքել։ Մի օր կարող է պետք գա։ Նրանք տվել են տեսագրություն Դավաճանին, որ քեզ դուրս անեն խաղից։ Իսկ ում եմ խանգարում։ Այսօր, հիմա, բոլորին, հասկացիր, որ այդ մարդը պարտավորություններ ունի դրսում, ու տված խոստումները կատարելու համար նրան իշխանությունը պետք։ Դրանից պետք է ուրախանամ, թե վախենամ։ Ուրախանաս, որովհետև քեզ լուրջ են ընկալում, և վախենաս, որովհետև խանգարում ես իրենց խաղը հասնել ավարտին։ Դա ինձ չի կանգնացնի։ Ես գիտեմ։ Պարել կարապի պարը բոքսի ռինգում, իհարկե շատ կրեատիվ միտք է, բայց հիմար, դու ռինգում ես, հարվածել պետք է ուժեղ ու հստակ։ Սա տարօրինակ թվա ասածս, բայց ես ուզում եմ ձեզ անդրադառնալ իմ պապիկի հետ։ Պապիկս տարօրինակ մարդ է, նույնիսկ տհաճ։ Հասկանում եմ, իմ ասածս ապուշություն է թվում, բայց հենց հանդիպեք նրա հետ կհասկանաք, որ բացարձակ ապուշություն չեմ ասում։ Հայկ, համացանցի վիդեոն եք տեսել, ինձ խղճացել ու հիմա ուզում եք… Ալիսա, վստահ եմ գիտեք, որ ձեր հետ միշտ Նարուշկայի աշխատում։ Ես էլ գիտեմ։ Ու գիտեմ ավելին, որ շատ հնարավոր է վաղը մեր այս հանդիպման համար ինձ համակարգից դուրս շպրտել։ Բայց եկել ու ձեր դիմաց կանգնել եմ, կարող եք ինձ վստահել։ Լավ, իսկ որտեղ է ապրում ձեր պապիկը։ Յուղում։ Հատ Համրազյան։ Լավ, ապրես Համրազյան։ Ապրես, ապրես, Համրազյան արդեն երեք անգամ ասացի ապրես։ Ապատա։ Այ, այստեղ ամենը լավ տեղն է։ Դու ինչ-որ բան կուզես, ջուր, սուրճ, թեյ։ Ջուր։ Լավ, հիմա բերը։ Պապի։ Ընտրեմ։ Շնորհակալ։ Լավ, դու հանգստացի, ես գնամ պապիկ մանգալը։ Իտես է հատուկ անում, որ ինձ նվաստացնի։ Բայց ինչ է ուզում քեզ նվաստացնի։ Որովհետև իրա պատճառով եմ ոստիկան դարել։ Փոքր ժամանակ վիճեցինք, ես էլ լակոտավարի ասեցի, որ մի օր կգա, ինձ չես կտաս, ու ինքը հասավ միջով գեներալ մայոր, իսկ ես դեռ փոգնդապետ եմ։ Հա, բայց դու դեռ 34 տարեկան։ Դե երիտասարդ ես, կհասցնես գեներալ լեյտենանտ դառնալ։ Հա, բայց ինքն է 85 տարեկան։ Ինչ տարիքա որ։ Ինչ ես ասում, ինչ տարիքա որ։ Գնա մանգապ։
Մի բան կծեր վրեն։ Հայ, հորև ձեզ կներեք, ես Ալիսան եմ։ 1978 թվականին Աֆղանստանում կռվում էի։ Պապ, սկզբից բարևում եմ։ Զգաստ։ Ասում էի, չէ՞։ 1978 թվականին Աֆղանստանում կռվում էի։ Դասակի ռամանատար էի։ Դասակում մի ադրբեջանցի զինվոր ունեի, անունը Ռուֆատ։ Երբ վիրավորվեց, շալակած 15 կիլոմետր տարա նրան։ Անգամ չգիտեի, ողջ ա, մեռած ա։ Ուղղակի չէի ուզում, որ շակալի կեր դառնա։ Ամեն տարի Ռուֆատը ծնունդիս օրը ինչ-որ ռուսական համարից զանգում շնորհավորում էր ինձ։ 3 տարի առաջ Ռուֆատի որդին զանգեց, հայտնեց, որ հայրը մահացել է։ Տվեց մի համար ու ասաց, որ ինքը պարտավոր է հոր կյանքի համար։ Հասանք ամենակարևորին, Ռուֆատի որդին մեծ պաշտոն ունի Ադրբեջանի բանակում։ Այստեղ բացեք իմ ակրը։ Մեր խոցակցությունը կարող է քեզ վնասի։ Ձեր ամենաուժեղ կողմը ամոթ չունենալն է։ Ուրեմն խոսենք նույն լեզվով։ Գիշերը Facebook-ի հայությունը կտեսնի հմայիչ վարչապետի օգնականի մասնակցությամբ տեսանյութեր։ Զարմանք մի խաղա։ Կամ գոնե արադա լավ։ Ամուսնուց ծամբելին ասա թող անպայման նայի։ Գիտես, ինձ թվում էր մեր խոսակցությունը ավելի երկար կտևի, բայց ոնց հասկանում եմ, սխալվեցի։ Բարի գիշեր, Մարիա։ Ինչ պետք է անեմ։ Կօգնես ինձ ազատվել դավաճաններից։ Շեֆիդ մասին չեմ ասում։ Իմ թիմի դավաճանների մասին եմ խոսքը։ Դրանից հետո մանրամասն կպատմես, ինչ նոր խաղեր եք խաղում։ Ինչի աշեֆը բոլորին ստիպում բարեկամանալ ադրբեջանցիների հետ։ Ուրաշ տապում։ Մարիա, մենք իսկապես նման ենք իրար ու կարող ենք լավ թիմակիցներ դառնալ։ Արի ընկերանանք։ Երեխեք, շնորհակալ եմ, որ սպասեցիք։ Ես որոշում եմ ընդունել։ 10 րոպեից կմտնեմ լայվ ու բոլորին հավաքում հրապարակում։ Կարեն, դու մարդկանց տանում ես դաչեք, մնացածը իմ հետ հրապարակ։ Արտակ, դու մնում ես օֆիսում Նարեի հետ։ Վերջապես։ Ալիսա, բայց դեռ ժամանակը չի։ Այդ ժամանակը արդեն 4 անգամ անցել է։ Ինչի՞ց ես վախենում։ Կարողա ծեծեն։ Հեչ կռիվ չես արել։ Կարեն, ի՞նչ ես ուզում ինձնից։ Հա, դու գազան ես, գնա կռվի։ Փողոց մարդ դուրս չի գա։ Ուղեղը մտածելու ու հասկանալու համար է։ Դե ուրեմն դու մնա։ Մնա ու այդ խելացի վերլուծությունները տարա։ Երկար ժամանակ ինձ լավ պաշտոններ էին առաջարկում։ Հետո հանկարծ դադարեցին։ Դարձա անհետաքրքիր։ Չգիտեմ, որ հասկանում են, չեն կարող քեզ առնել, հարգում են, թե ապուշ են համարում։ Արտակ, ինչն ա ստիպում դավաճանել ընկերներիդ։ Տեսակը։ Մնացածը արդեն ախորժակի հարցը։
Հուսով եմ էժան չէի կարեն։ Ալիզա, ինձնից ինչ դավաճան։ Ինձ ապուշի տեղ մի դիր։ Մարիան ձեր ամբողջ նամակագրությունը ցույց է տվել։ Ուղղակի ասա իմ գինը ու մոռանանք իրար։ Բավականին գումար նոր կյանք սկսելու համար։ Հավասարաչափ զզվում եմ բոլորից։ Ես մի կյանք ունեմ։ Տաթև։ Ինչ։ Ալիսա, բիզնեսի մեջ ես ունեմ մի հստակ կանոն, ոչ խարիհոտի կանոնը։ Լինես դիմացը, գայլը կուտի։ Լինես վերջում, գայլը կուտի։ Դրա համար ես միշտ մեջտեղ ունեմ։ Այ երբ որ կհաղթես, կլինեմ քո ընկերը։ Հաստորեն ոչ խարիհոտի մեջտեղը լինելով կարելի է ոչխար չլինել։ Մի հարց։ Ձեր հստակ բիզնես կանոնը ենթադրում է, որ չեք խանգարի ինձ։ Ալիսա, այս մարդն է եկել։ Ինչ անեմ։ Հասա թող գա։ Լսում եմ ձեզ։ 18-ին նա խոստացավ, որ եթե մենք միանանք իրեն ու նագա իշխանությանն, ապա չի խոչընդոտի, որ մենք կառուցենք մեր եկեղեցիներն այնպես, ինչպես ասենք, առաքելականները, որտեղ ուզենք ու ինչ կան ուզենք։ Բայց դուք արդեն գիտեք, որ նա գցող է։ Ես ձեր հետ հանդիպում չեմ փնտրելու, հիմա հետաքրքրությամբ լսում եմ ձեզ։ Իսկ ինձնից ինչ եք ակնկալում։ Նույնը։ Ուղղակի փաստաթղթավորված կամ տեսափաստարկով, որը կմնա մեզ մոտ։ Դրանից է կախված լինելու մեր որոշումը միանալ ձեր թիմին, թե ոչ։ Ես չեմ կարող խոստանալ մի բան, որը կապ ունի հոգու, խղճի ու ընտրության հետ։ Ուղղակի մի հարց։ Դուք ուզում եք երկիր ունենալ, թե եկեղեցիներ։ Ձեզ համար տարբերություն կա այդ եկեղեցիները Հայաստանում են, թե ասենք Թուրքիայի հայկական վիլայեթում։ Ես ձեզնից օգնություն չեմ խնդրել։ Իսկ հավաքներին միանալ կամ չմիանալու խնդիրը թողնում եմ ձեր ու ձեր Աստծո խղճին։ Դուք գիտեք, որ բախումներն անխուսափելի են և եկեղեցին երբեք նման կոչ չի անում։ Սրբազան հայր, ես երբեք ինձ թույլ չէի տա նման խնդրանքով դիմեի մայրաթվին։ Հարցը զուտ տեխնիկական օգնության մասին է։ Տեխնիկական։ Հիմա իմ գործընկերը ձեզ ամեն ինչ կբացատրի։ Արտակ։ Բարև ձեզ։ Աստված պահապան։ Դուք հավատում եք Աստծուն։ Իսկ դուք նոր տեխնոլոգիաներին։ Можешь выходить. Но я должен тебя обыскать. Если есть оружие, отдай его мне. Пошли. Подними руки. Ты один? Да. Ты его внук? Да.
Ты видишь, я не отправил гонца на нашу встречу. Я явился лично. Это достаточно, чтобы ты поверил тому, что я тебе скажу. Этот парень ваш, его похоронили. Без воинских почестей, но все же похоронили. Чтобы у ваших спецназовцев не возникло желания забрать его тело. Могила никак не обозначена. На этой бумаге указаны точные GPS-координаты. Все удалось выяснить достаточно быстро из-за телефона. Телефон спецназовца «Ценность». Он попал в мое управление. Фотографии и переписка изучены, но не удалены. Я вернул долг. Больше никаких обязательств. Вы забыли вернуть мое оружие. А пусть оно останется у нас. Брось оружие. Сними магазин. Отойди. Что ты делаешь? Все дело вашей генетики, да? Если бы я хотел, я бы убил тебя в самом начале нашей встречи. Ну что ты собираешься делать? Взять его в плен? Ваши начальники вернут его нам в тот же день. Знаю. Кацмандюк. Черчурок. Прау. Прауборт. Ага. Тетям тети. Ничего. Давай танцы. Барев дзез, Алиса. Барев дзез. Я с Борисом. Амецик. Շնորհակալություն, որ համաձայնեցիք հանդիպել։ Ես փաստաբան եմ եւ իմ վստահորդը պարոն Դավթյանն է։ Դուք նրան ճանաչում եք։ Այո։ Պարոն Դավթյանը անսպասելի որոշել է կտա գրել։ Ես գիտեմ, որ դուք փաստաբանի լիցենզիա ունեք։ Խնդրում ենք մեկ օրով դառնալ նրա փաստաբանը։ Դա ձեզ հնարավորություն կտա բանտ մտնել։ Եթե ականջ դնես կամ վերևից նայես, շնորհակալ եմ, որ եկաք, Ալիսա, ես շատ էի ուզում հանդիպել ձեզ հետ. Բայց քանի որ մոտակա 5 տարին գտնվելու եմ այստեղ, այլ տարբերակ չկար։ Պարոն Դավթյան, չնայած նրան, որ տարբեր աշխարհներում ենք ապրում, ու մեր աշխարհում ձեր մասին ամենատարատեսակ լեգենդներն են պատտվում, ես միշտ էլ վստահ եմ եղել, որ կարգին մարդ եք։ Ես եւ իմ ընկերները կարող ենք ձեզ օգնել։ Ես գիտեմ, որ կարող եք, վստահ եմ։ Բայց մի հարց պիտի տամ։ Փոխարենը ես ինչ պիտի անեմ։ Ոչինչ։ Երկիրը պետք է ունենա օրենքներ, եւ այդ օրենքները պահողներ։ Որպեսզի չպահողները տարբերվեն պահողներից, մենք տարբերվենք ձեզանից։ Երբ երկրի գլխավորը ստանձնում է հանցագործի պարտականությունները, մեր իմաստն էլ է կորում։ Մենք դառնում ենք շարքային, հերթական, բայց գոնե փորձում ենք պահենք մեր աշխարհի օրենքները։ Իսկ նա ոչ, մեր օրենքներն է հարգում, ոչ ձեր աշխարհի օրենքներն է հարգում, ոչ այն աշխարհը։ Մարդ պետք է պատրաստ լինի պատասխան տալու աչոտին։ Դա կարա երաբլուրի մեծանալու աչոտը տա։
Լսում եմ, պարոն Մարջան։ Ինչքան ժամանակ է իմ հետս։ 2 տարի, պարոն Վարչապետ։ Չորբանի կարեք ունես։ Ոչ, պարոն Վարչապետ։ Կյանքդ կտաս իմ համար։ Դա իմ աշխատանքն է, պարոն Վարչապետ։ Դու սպա ես։ Ծառայեց տղա։ Մի հարց եմ տալիս անկեղծ պատասխանի։ Համաձայն ես, չէ՞, որ Ղարաբաղը Ադրբեջանինն է։ Պարոն Վարչապետ, ես փոքր մարդ եմ ու շատ բաներ էլ չեմ հասկանում։ Ժողովրդի մի մասն ես, ես էլ երկրի ղեկավար։ Պարզ հարց եմ տալիս քեզ։ Համաձայնս չէ, որ Ղարաբաղը Ադրբեջանի մի մասն է։ Չեմ հասկանում։ Օրինակ դու չես ուզում լավ ապրես, ընտանիքդ լավ պահես, ինչի՞ չէ, վաղ թե ուշ գեներալ դառնաս։ Պարոն Վարչապետ, իմ աշխատանքը ձեր անվտանգությունն ապահովելն է, ընդամենը։ Այսենց նայում եմ աչքերիդ, ուզում եմ հասկանամ, վստահ եմ քեզ, թե չէ, ապագա ունենաս, թե չէ։ Ես պետքա բան ստորագրեմ։ Ուզում եմ հասկանամ, ստորագրելուց հետո, օրինակ դու կյանքդ կտաս իմ համար։ Եթե ձեզ վտանգ սպառնա։ Ինչի մեջ եմ, կհասկանաս ինձ։ Հասկանում եմ։ Ուղղակի շտապում էի, դրա համար չսպասեցի։ Ասացին ինչ որ փաթեթ ես թողել։ Հա, Նարեկի հեռախոսն է։ Ամեն ինչ գրել եմ թղթի վրա։ Հետ ո՞նց հաջողվեց։ Չգիտեմ։ Ինչ որ մեկը բերել էր, պապուս էր թողել ու անհետացել։ Նարեկի հարազատներին կարող եմ պատմել։ Հա։ Չգիտեմ ինչ ասել։ Ես չգիտեմ ինչի միջով ես անցել, որովհետև ինչ որ մեկը բերեց ու անհետացավ տարբերակին չեմ հավատում։
Չգիտեմ ինձ ոնց պատահ։ Հանգիստ գնա աշխատիր։ Լավ։ Իմ ամբողջ կյանքը այստեղ է։ Պապաս բանտում է, որովհետև ես այստեղ եմ։ Դժվար շրջան է իմ համար։ Հայք, ես քեզ պարտական եմ։ Դա ինձ խանգարում է շատ բաներ հասկանալ։ Հա, անկեղծ ինձ էլ է շատ խանգարում։ Ուզում հարցնեմ, ուղակի ներքևում տեսա ձեզ ինքնա։ Իմ համար չի։ Նարե, ես չգիտեմ ով ում համարը, սիրում ես։ Ընկերոս նշանացներ, պատերազմի օրերին թե կուզ անձրարի կամ ուստանամ նամակներ էր ստանում։ Եկավ, իսկ ընկերոյիս փախավ, բայց ես կամ ուսմնա։ Չգիտեմ, սիրում եմ թե չէ, բայց վստահ եմ, վստահ եմ, որ ուզում եմ ամուսնանալ նրա հետ։ Այդ ինչ է։ Քժակ անցկացում։ Իչնենք։ Տղերք, ձեզնից շատերի հետ մասնակցել եմ տարբեր հանրահավաքների։ Ես գիտեմ, որ դուք ձեր կուսակցություններում, հատկապես երիտ թևերում, ունեք իշխանափոխության ձեր պատկերացումները։ Ու հենց դրա համար կրկնակի շնորհակալ եմ, որ այսօր իմ կողքին եք։ Դուք մարդկանց պիտի տանեք ձեր հետևից։ Ու կապ չունի, շատ կլինեն, թե քիչ։ Երևանի պես փոքր քաղաքում 5 րոպեում 500 մարդը կարող է դառնալ 5000, 5000-ն էլ 50000։ Բայց մի պայմանով, եթե մարդիկ հավատան։ Ես հավանաբար ձերբակալված կլինեմ, բայց դուք X ժամի հրհանգ կստանաք, մնացած ամեն ինչը կախված է ձեզանից, ձեր վախերից ու ձեր մարդ տեսակից։ Ումից ենք հրհանգ ստանալու։ Ամենավերևից։ Հիմա ես կանհետանամ, բայց ոչ ոք, լսում եք, ոչ ոք չկասկածի, որ վաղը ինչ էլ լինի, ես կլինեմ փողոցում։ Տասը րոպե եմ տալիս, ընդամենը 10 րոպե, որ դա ձերբակալված լինի, կամ դրան ձերբակալում եք, կամ ծաղը դիմումներով իմ մոտ։ Դուք ինձ չզարմացրեցիք, պարոն վարչապետ։ Ես գիտեի, որ դուք դրան ընդունակիք։ Առաջ խորամանկ էիք, պատերազմից հետո վաղ կոտ բունկերներում թաքնվող, ընտրություններից հետո ինքնավստահ, պողպատե մանդատով, բայց միշտ ստախոս, փոքր, դաժան ու դավաճան։ Ինչ ստացակ մտնելով եմ անձնական կյանքը։ Ձեր աչքերում ես անբարոյական եմ։ Դա Աստված, որ օրերից մի օր ձեզ բաժին հասնի աշխարհի ամենաբարոյական կինը, պարոն վարչապետ։ Բոլոր իմ աջակիցներին, բոլոր պետական ծառայողներին, ջուղերից, քաղաքներից, մարզերից, դպրոցներից, ինստիտուտներից, բոլորին հավաքում ես։ Իմ տուն էին ներխուժել ձեր ամենահավատարիմ ֆանատները։ Հայրս ինձ պաշտպանեց։ Պաշտպանեց այնպես, ինչպես կարողացավ։ Նա ուներ ընդամենը հրացան ու պատվի զգացում։ Ես հրապարակը սպանդանոց սարքերու մասնակից չեմ դառնում, պարոն վարչապետ։ Դավաճանում ես։ Ամեն անգամ դուք ստիպում եք մեզ մի նոր կարույր կից ընտրել։
Իմ նմանները դանում են լավ հասկանալով, որ առաջինը հատելուց հետո կորցնելու բան չունեն։ Երևի է տասխանը։ Նա ձեզ հաջողվեց ինձ ցավ պատճառել։ Ձեզ հաջողվեց ինձ կոտրել։ Այդ ես նորից ոտքի կանգնեցի։ Ու այդպես լինելու եմ միշտ։ Ես ձայնագրում եմ այս ուղերձը, որովհետև վստահ եմ, որ կձերբակալվեմ։ Ինչպես խոստացել էի, այս հանրահավաքին կլինի։ Մի շատ կարճ ելույթ։ Եթե դուք հիմա դրսում եք, նշանակում է այն ամենը, ինչ ասում էին ձեր կամքի ու արժանապատվության մասին սուտը։ Հայերը ունեն արժանապատվություն։ Հետևաբար հայկական հողերը երբեք չեն լինի թուրքական։ Երբեք։ Իսկ հիմա ամենակարևորը՝ դուրս շպրտեք դավաճաններին կառավարական շենքերից։ Ու եթե ամեն ինչ ստացվի, չմոռանաք ազատել ինձ։ Ուզածդ ինչը, որ մարդիկ մեռնեն։ Չէ, պարոն վարչապետ, դա ձեր երազանքն է, ես ընդամենը չնահանջեցի։ Երկիրը ծախելու ձեր ճանապարհը լի է իրադարձություններով։ Երբ եք հասկացել, որ էլի ետդարձի ճանապարհ չունեք, որ ձեր ընտրությունը կարող է լինել մենակ ես սենյակի ու բանդի միջև։ Երբ պատերազմ հրահրեցիք, երբ Արցախը հանձնեցիք, թե ավելի ուշ, երբ սկսեցիք Գեղարքունի քնությունիքը։ Ձեր ֆանատները փախնում են, պարոն վարչապետ։ Փաստորեն նրանք պատրաստ չեն իրենց կյանքը տալ հանուն ձեր խոստացած ապագայի։ Իսկ ձեր պատգամավորները ո՞ւր են։ Ո՞ւր են, դեռ ազգային ժողովում են։ Լկտի են։ Խիզախ, թե վախեցած։ Ձերդ կտրի։ Դադարացրես ամեն ինչը, եթե չես քեզ կսատ կացնեմ։ Հրապարակը մարդաշատ է, պարոն վարչապետ։ Պաստորեն, ժողովրդի սերը ձեր հանդեպ ընդամենը միֆ էր։ Իսկ ուր ա ոստիկանությունը։ Բանակը հրաժարվեց կատարել ձեր հրահանգները։ Ուր ա ձեր պողպատե մանդատը, պարոն վարչապետ։ Ժամը քանիսն է։ Պարոն վարչապետ, ձեզ պետք է շտապ դուրս անել։ Զենք։ Պարոն վարչապետ, ես պարտավոր եմ ձեզ փրկել։ Եվ մնա զենք։ Պարոն վարչապետ, առաջին անգամ ես զենք բռնում գերագույն գլխավոր հրամանատար։ Ապահովիչից անի, որ կրակի։
ձեզ։ Մենակ եք։ Ես Ալիսայի մոտ եմ եկել։ Անցեք։ Շնորհավորում եմ։ Քո թիմում աշխատելու առաջարկը ուժի մեջ է, չէ՞։ Խափեցիր։ Ընդամենը օգտագործեցի։ Այդպես մի նայի։ Ձեզ անծանոթ ոչ մի բան չեմ արել։ Ես համոզվեցի, որ քաղաքականությունը պորնոգություն է։ Քաղաքականությունը ընդհանրապես հիմարություն է, եթե դրանով հիմարներն են զբաղվում։ Ու հա, դու ճիշտ ես։ Քաղաքականությունը պորնոգություն է, եթե դրանով զբաղվում են պորնիկները։ Չանցրեցի փոխվեմ։ Ոչինչ։ Համազգես դիտքը շատ է ասում։ Նստեմ։ Շատ սիրում եմ։ Գիտես քանի անգամ եմ պարապել այս տեքստը, որ հիմա պատրաստվում եմ քեզ ասել։ Դու վաղ արդեն շրջապատված կլինես քո թիկնապահներով, օգնականներով։ Դժվար հնարավորություն լինի ասել քեզ, որ… Հայկ, ես իսկապես չգիտեմ, իշխանությունը կփոխի իմ տեսակը, թե չէ։ Բայց եթե նույնիսկ թիկնապահներով ու օգնականներով շրջապատված լինեմ, միևնույնն է, կմնամ քեզ անվերջ շնորհակալ։ Կամ չգիտեմ, եթե որոշեմ փախնեմ այս ամեն ինչից հեռու, ուղղակի հասարակ ու երջանիկ կին լինեմ, էլի կլինեմ քեզ անվերջ շնորհակալ։ Ես արդեն մեծ եմ։ Շատ բաներ եմ սովորել հասկանալ ու զգալ։ Խնդրում եմ, հանկարծ մի օր ինձ սիրո խոստովանություն չանես։ Դու ուղղակի արժանի չես, որ զգացմունքներդ ան պատասխան լինեն։ Ինձ դեռ ոչ ոք սենց սիրուն չէր մերժել։ Բայց դու ոչինչ չես ասել։ Քեզ էլ ոչ մեկ չի մերժել։ Բարև ձեզ։ Դուք զանգահարել եք ինձ, այսինքն նարեք։ Գաղափար անգամ չունեմ, թե ինչի եք դա արել, բայց եթե ուզում եք, որ ձեզ հետ զանգեմ, ներկայացեք փոքրիկ ծնգոցից հետո։ Ասեմ հանկարծ։ Ես սկսեցի քեզ սիրահարվել շատ ավելի ուշ, քան համաձայնեցի ամուսնանալ հետ։ Երևի հասկացա, որ շատ լավ տղա ես։ Դու հիմա Արցախում ես։ Քարտեզով նայեցի, իմ տնից ոչ շատ հեռու։ Չտխրես, որ քեզ ծաղիկներ չեք բերում։ Հիմա չենք կարող։ Այդպես ստացվեց։ Նարեկ խոստումներ չեմ տա, բայց չգիտեմ երբ, բայց հավատում եմ, որ մի օր կանեմ դա։ Հեռախոս տարազատներից չեմ տվել,
որովհետև այն ավելի շատ ինձ է պատկանում։ Այնտեղ մենք ենք, մեր նկարները, մեր նամակագրությունը, մեր հեռախոսային սերը։ Ներողություն չեմ խնդրում։ Ես շարունակում եմ ապրել։ Սիրտը իմ դարավոր, արդեն 800 օր, բաբախում է, լոգցավ ու մորմոք։ Վիրավոր է հոգիս, պատերազմ է կողքիս, ինձ սպանել է ուզում ամեն ոք։ Ինձ ուզում են ասել, անիմաստ է սպասել, անիմաստ է կռվել, գոշ չունես, բայց լեռ ներս են գոռում, կհաղթես այս կռվում, կհաղթես, դու ուրիշ ճաշ չունես, հորս պես իմաստում, մորս պես անթերի, մի ծնող էլ իմ հողն է այն գին, կսարկեմ ես նորտում վիրավոր քարերից, ու նորից կբուժվիմ հոգին, կտնկեմ այգիներ, կունենամ որդիներ, որ դառնան ինձ թիկունք ու բանակ, մեր սրտին զարկ կտանք, կերքենք, կժպտանք, կունենանք սիրելու ժամանակ։ Հարազատ ազգական ու ընկեր իսկական, ժպտացել են դեմքիս ու դավել, իսկ ես չեմ չարացել, խաչս չեմ ուրացել, բան չունեմ իմ պատվից առավել, մեզ փորձել են փակել և վճիր են դակել, որ ջնջեն բոլորիս մեկ առ մեկ, բայց անցյալն է գոռում, կհաղթեք այս կռվում, կհաղթեք, դուք ուրիշ ճաշ չունեք, հորս պես իմաստուն, մորս պես անթերի, մի ծնող էլ իմ հողն է անգին, կսարկեմ ես նորտուն վիրավոր քարերից, ու նորից կբուժվիմ հոգին, կտնկեմ այգիներ, կունենամ որդիներ, որ դառնան ինձ թիկունք ու բանակ, մեր սրտի զարկ կտանք, կերկենք, կժպտանք, կունենանք սիրելու ժամանակ։ Մորս պես իմաստում, մորս պես անթերի, մի ծնող էլ իմ հողն է անգին, կսարկեմ ես նորտում վիրավոր քարերի, ու նորից կբուժվիմ հոգին, կտնկեմ այգիներ, կունենամ որդիներ, որ դառնանք ինձ թիկունք ու բանակ, մեր սրտի զարկ կտանք, կերկենք, կժպտանք, կունենանք սիրելու ժամանակ, մեր սրտի զարկտանք, կերկենք, կժպտանք, կունենանք սիրելու ժամանակ, մեր սրտին զարկտանք, կերկենք, կժպտանք, կունենանք սիրելու ժամանակ։